Դեպս էլ գնանք։ Հաժար չի։ Դե ձյաձային էլ գլխավոր Նախ ինչքան էիք ստանում, Մինչև շարունակ տանեմ, դե շարունակ։ Հա, Հա, դե ստեղից 60 նստեք, ինչ ես նեղություն տալի։ Նախ ինչքան էիք ստանում, հիմա փաստորեն Ինչի համար, տանը որ մոտիկ Դա ինչ կապ ունի, ինչքան է։ Որ ստեղ, ասեմ ես, ստեղ կան հրամանատարներ, որոնց աշխատավարձը շատ բարձր է։ Կան ինժեներներ, կան տեխնիկներ, կան որոնք ամենքը այդպես հարցը չեն դնում։ Նրանք ստանում են իրանց աշխատավարձի տոկոսը, նայած թե ինչ հաշմանդամության կարգ ունեն, 40%, 50%, 60%։ Այդպիսի հարց չի կա, ինչքան եք ստանում։ Տարբեր, այստեղ 60 Չէ, ես կոնկրետ ինձ վրա էի ուզում։ Հա, իրա վրա։ Կոնկրետ ինչքան ժամանակով չստանում եք գումար։ Հա, այդ ամեն գումարը չի կարա, բայց ես գիտեմ, որ ինչ որ 60,000 դրամ ա ստանում։ Այդ, ես մի հատ ուրիշ, ներեք, հա, ես մի հատ ուրիշ բան եմ ուզում ասել։ Ուրեմն 2006 թվից, 6 թիվ, 7 թիվ, 8 թիվ, մինչև 13 թիվ, ամեն տարի մարդու իրավունքների տարեկան հաչոտը ոնց է, զեկուցման մեջ գրված է, որ այս օրենքները կառավարություն դուք խախտել եք, որ չի կարող հեռան, մենք շատ գոհ ենք դրանցից, ինչքան դիմել, բայց գիտեք ինչ, երկիր եք, երկիր չի։ Ձեր տղան էր, չէ՞։ Ո՞ւմ եք դիմել, ինչ պատասխան եք ստացել։ Իրանում վթարված ինքնաթիռ Յակ